Նաև ցեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հարցազրույց Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Ակափրամյանի հետ։ Հայաստանի Եվրամիութենեն աջակցություն կստանա ավիացիոն անվտանգությունը բարելավելու համար։ Տեկ դեմպերի դասին հայերու թե միրակորձված ցեղասպանության մասին օրինակի ձիք հնարգում։ Թումո Գետրոնը կդեղագայվի Կապանի կայարանի պատմական շենքին մեջ։ Հումանիտար առաքելության բժշկական խումբը Հալեբի փուշ հաստատություններուն փոխանցած է բժշկական ու առողջապահական բարականեր։ Արհեստները Արևմտյան Հայաստանի մեջ։ Փարիզի մեջ հրապարակված է առաջնագանի ստորագրությունը գրող հաջոր ալբոմը։ Աշխարհի ամենահին քորքը հայկական ձագում ունի։ Western Armenia TV-ի եթերով Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Ակափրամյանը խոսեցավ դարաձաշրջանային լարվածության, Արցախյան պատերազմի հետևանքներու մեղմացման ուղված քայլերու եւ Արևմտյան Հայաստանի հուզող խնդիրներու մասին։ Ներկայացուց օրենքը կապված Արցախի ինքնավարության մասով, նշելով, որ ինքնորոշման իրավունքը շատ հաջող կշփոթվի անկախության հետ, օրինակ դալով Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքին միջազգայնորեն հաստատված սահմաններու խախտելու թեփքերը, որոնք ցանցազերծվին Ադրբեջանի կողմէ։ Անդրադարձավ նաև 1988 թվականին սկսած համազգային շարժման, որու գլխավոր նպատակը Արցախյան ազատագրումն էր մինչև Արևմտյան Հայաստանը, իսկ վերջը համախմբման գոչ հղեց համայն հայությանը ասելով, եթե ամբողջ հայությունը գցավի, ապա պետք է գիտակցինք, որ աշխատանք ունինք կատարելու հայրենիքը պաշտպանելու համար։ Հաշվի առնելով Հայաստանի եւ Եվրամիության միջև ընդլայնված հարաբերությունները ավիացիայի ոլորտին, Եվրոպական հանձնաժողովը աջակցություն կդրամատրի Հայաստանի Հանրապետության ի հայտ եկած դերությունները շտկելու եւ ավիացիոն անվտանգությունը բարելավելու համար, այս մասին տեղեկացուցած է Հայաստանի մեջ Եվրամիության գրասենյակը։ Հաշվի առնելով Հայաստանի եւ Եվրամիության միջև ընդլայնված հարաբերությունները ավիացիայի ոլորտին, որու վկայությունն է ընդհանուր ավիացիոն կոդի մասին համաձայնագիրի ստորագրումը, Եվրոպական հանձնաժողովը աջակցություն կդրամատրի Հայաստանին ի հայտ եկած դերությունները շտկելու եւ ավիացիոն անվտանգությունը բարելավելու համար, գսպի հաղորդակցության մեջ։ Եվրոպական միությունը եւ Հայաստանի Հանրապետությունը ստորագրած են Հայաստանի Հանրապետության Եվրամիության ընդհանուր ավիացիոն կոդի մասին համաձայնագիրը, որու հիմքը ավիացիոն անվտանգության, անվտանգային եւ օթային երթևեկության կառավարման ընդհանուր բարձր չափանիշներն են։ Հայերու թե միրակորձված ցեղասպանության վերաբերյալ մայիս ամիսը կատարված Միացյալ Թակավորության Կառավարության առաջարկութենեն եւ անցյալ տարվա հուլիսին Ջոն Սպելարի գոմե ցեղասպանության ճանաչման մասին օրինակի ձեռք ընդունվել է ետք Միացյալ Թակավորության համայնքներու բալադին մեջ երկրորդ ընթերցումը նախապես նշանակված է Թեկ դեմպերի դասին, գահաղորդի Հայաստանի Միացյալ Թակավորության ասկային կոմիտեն։ 1932 թվականին կառուցված Կապանի երկաթուղային գայարանի պատմական շենքը շուտով կվերածվի որպես Թումո Գետրոն։ Հավատարի մնալով իր մոտեցումներուն, Թումո ստեղծարար տեխնոլոգիաներու Գետրոնը կշարունակի ընդլայնել իր ձեռագիրը չշահագործվող, սակայն պատմական արժեք ունեցող շենքերուն մեջ։ Խորհրդանշական է, որ Գետրոնը պիտի կառուցվի ճարտարապետական արժեք եւ հատուկ պատմություն ունեցող շենքի մեջ։ Անշուշտ շատ ավելի հեշտ է կառուցել նորը, քան վերանորոգել հինը։ Սակայն շատ կարևոր է մեզի ժառանգություն հասած հին կառույցին նոր ոգի, նոր կյանք տալը, նշած է Թումոյի գործադիր դնորեն Մարիլու Փափազյանը։ Գետրոնեն հայտնած են, որ շենքի վերակառուցման ու նախապատրաստական աշխատանքները ձրագրված է ավարտել 2023 թվականին, յետքը Գետրոնը կընդունի Կաբան եւ հարևան համայնքներուն մեջ փնագող ավելի քան 1000 բադանիներ։ Թումոյի գրթական ծրագիրը կհասնի Սյունիք մինչև շենքի վերանորոգման աշխատանքներու ավարտը։ Մոտ ժամանակները Կաբանի մեջ կդեղատրվի Թումո դուպ, որը Գետրոնի շահագործում են ետ կդեղափոխվի մարզի այլ համայնք։ 2021 թվականի Թեկ դեմպերի 1-ին Սուրիո մեջ Հայաստանի Հանրապետության Թեսպանության հետ համակորձակցությամբ Հայաստանի հումանիտար առաքելության բժշկական խումբը Հալեբի փուշ հաստատություններուն փոխանցած ավելի քան 3.5 տոննա բժշկական եւ առողջապահական բարականեր։ Առողջապահության ոլորտի պատասխանատուները իրենց երախտիքը հայտնած են հայ բժիշկներուն դրամատրված բժշկական բարականերու եւ ցուցաբերած բժշկական ամենօրյա աջակցության համար։ Անոնց խոսքով, հայ եւ սուրիացի բժիշկները համատեղ չանքեր կկործածեն դուժացներուն օգնելու համար։ Այսպիսով, չնայած Հալեբի մեջ համավարակի հետ կապված շարք մսահմանապահումներու եւ դժվարություններու, Հայաստանի հումանիտար առաքելության խումբը բարձր մակարդակով կշարունակե իրականացնել իր աշխատանքները։ Արևմտյան Հայաստանի երզնգաքաղաքը թերևս միջնադարյան ժամանակ հրճակված էր որպես արևդուրի եւ արհեստագործության նշանավոր կետրոն եւ Մեդաքսի ճանապարհի կարևոր հանքրվաններ են մեկը։
Շնորհիվ Հայաստանի վրայով հարև են հյուսիս Սև ձովի նավահանգիստներ եւ արևելքեն արևմուտք երկարացվող դարանցիկ արևդրական ճանապարհներու վրա իր հանքուցային թիրքի։ Քաղաքի արհեստագործության բազմաթիվ նմուշներ լավագույնի համբավ վայլած են եւ մեծ վահանչարգ ունեցած են արևելքի շուգաներուն։ Նշանավոր ճանապարհորդ Մարկո Պոլոն, որը 1270-ական թվականներուն այցելած է Երզնգը, հաղորդած է, որ քաղաքին մեջ կմշակվի աշխարհի լավագույն փամբագեգործվածքը՝ Փուկրամը։ Քաղաքին մեջ կգործեր գեղեցիկ կերպարներ, իսկ ավարի հանքերեն հանած բղինցեն կպատրաստեին բղնցիա դարբեր ամաններ, իրեր, հատկապես բղնցիա քեղազարդ աշտանակներ։ Երզնգա քաղաքի և Կավարի արհեստագործական արդատրության հիմնական ճյուղերն էին գաշեգործությունը, բղնցագործությունը։ Արևմտյան Հայաստանի տարածքը թուրքական ցեղերու գրիվներու ասպարես քալուց, այնուհետև Օսմանյան թուրքերու կողմէ նվաճել է ետք Երզնգան գործընծուցած է միջազգային արևդուրի դարանցիկ կետրոնի իր նախկին նշանակությունը, մնալով, սակայն Օսմանյան գայսրության և Բարսկաստանի միջև կատարված արևդուրի հանգույցներեն մեկը։ Արաուշագան լուսանգարիչ է, որ իր գործերը ներկայացուցած է դարբեր ձևաչափերով և ամենադարբեր հարթակներու վրա։ Հեղինակը այս արդիվ կիսված է Գարչ Քրարումով, ուր շնորհակալության հատուկ խոսք հղած է Հադորի հրապարակումը նախաձեռնողներուն և մասնավորապես Փարիզահայ քրող Գրիգոր Բլդյանին, որը հատուկ քրությամբ մասնակցությունը բերած է Հադորին։ Ներկայացված կարգը լուսանգարներեն երևելի գտարնա, որ օշագանի այս Հադորը արքասիքն է վերջինս թե Բիլիփանան գադարած լուսանգարչական ճամփորդությանը, ուրան իր գիզագետին դագարած է դարակիր հայերի համար բազմագոմնակի օրենարժեք ունեցող Բուրջ Համուտ հայկական ավանին։ Կարելի է երկար քրել Բուրջ Համուտի մասին, սակայն ուշագրավն այն է, որ Միացյալ Նահանգներ ապրող լուսանգարիչը ինչ անգույններով գտի դարգե հայությամբ ապրող, հայությամբ դրոփող և հայությանը շատ պանդված հայկական Բուրջ Համուտին։ Պատմական նյութեր ուսումնասիրող Խաժակ Սիրեգյանը թիմադեդրի էջին գրած է աշխարհի ամենահին քորքը ունի հայկական ձագում։ Մեր թվարկութենեն առաջ 5-3 տարերուն թվագրված քորքը հայտնաբերված է Սիբիրի թամբարաններեն մեկի մեջ։ Քորքերու հայտնի մասնակետ ուրիշ շուրմանը գհամարե քորքը հայկական, քանի որ քորքին բնորոշ է հայկական ասեղնագործական ոճը։ Նույն եզրահակման եկած են նաև Էրմիտաժի մասնակետները, ովքեր նշած են, որ քորքի թելերը ներգված են որդան կարմիր ներկով, որը ստեղծված է Արարատյան թաշտին մեջ։ Քորքի գրկնագի հանկույցներու տեխնիկան գհամարվի հայկական, որը բարսիկները անվանած են Արմանի բավ, այսինքն հայկական քորձ։ Նման գերբքործվածքներ հայտնաբերված են Գարմիր փլուրի և Արենի քարանցավին մեջ։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ջավախքի հայության շրջանին տարածված լիգիլի հարսանեկան բարերքը։ Տեսարարական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։